Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը հայտնի հանդես է եկել Ադրբեջանի և Թուրքիայի խորհրդարաններում Շուշի հռչակագրի վավերացման կապակցությամբ հայտարարություն ընդունելու առաջարկով։ Եվ Արտաքին հարաբերության մշտական հանձնաժողովի ներկայացուցիչը գումարվել է այդ նախաձեռնության նախնական քննարկման և դրա վերաբերյալ ազգային ժողովի եզրակացություն ներկայացնելու նպատակով։ Հայտարարության նախագծի հեղինակ առաջարկում է ազգային ժողովին խորը մտահոգություն հայտնել հիշել հռչակագիրը դեռևս 2021 թվականի հունիսի 15-ին ստորագրած երկրների խորհրդարանների կողմից վերջերս վավերացնելու կապակցությամբ։ Մեր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները չեն միանա Հայաստան խմբակցության հայտարարության նախագծի առաջարկին հետևյալ հիմնավորումներով։ Դեռևս 8 ամիս առաջ 2021 թվականի հունիսի 15-ին և հունիսի 17-ին Հայաստանի Հանրապետության արտգոս նախարարությունը անդրադարձել է սուր խնդրին համապատասխանաբար հրապարակային հայտարարության և մեկնաբանությունների տեսքով։ Ընդ որում կարևոր է նշել, որ առաջարկվող հայտարարության նախագիծը վերանշված հայտարարության և մեկնաբանության մեջ տեղ գտած առանցքային թեզերի գրեթե լրիվ կրկնությունն է։ Հիմնավորումն այն, թե Հայաստանի Հանրապետությունը պետք է ազգային ժողովի նույնաբովանդակ հայտարարության տեսքով արձագանքի Թուրքիայի և Ադրբեջանի խորհրդաների կողմից հռչակագրի վավերացման դրամաբանական չի, քանի որ ՀՀ խորհրդարանը և արտգործ նախարարությունը վարում են և պետք է վարեն միասնական արտաքին քաղաքականություն։ Ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության ԱԺ կողմից վավերացված կառավարության ծրագրի առանցքային կետ է հանդիսանում տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատման նպատակը, սույն նպատակին հասնելու, ինչպես նաև գործընթացը որևէ պարագայում չվիճեցնելու համար Հայաստանի Հանրապետության իշխանությունները վարում են համապատասխան արտաքին քաղաքականություն, որում հաշվի են առնում առկա գործընթացներից բխող բոլոր ռիսկներն ու հնարավորությունները։ Հարկ ենք համարում նշել նաև, որ խորհրդանական դիվանագիտության գործիքակազմը չի սկսում և չի ավարտում ազգային ժողովի հայտարարություններով, այն իրականում շատ ավելի լայն է։ Եվ այդ համատեքստում մենք ողջունում ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության կողմից օրերս առաջ այն հայտարարությունը, որ միջազգային կառույցներում աշխատանքները վերսկսելու են և հորդորում ենք առավել ակտիվ ներգրավել Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանության գործում միջազգային բոլոր հարթակներում։ Շնորհակալություն։